Հերվում թողնված մարդկային դաժան ճակատագրեր, իրական պատմություններ և միայն իրական հերոսներ։ Այս ամենը Երևան գալով շարժում է յուրաքանչյուրի հետաքրքրասիրությունն ու ուշադրություն հրավիրում։ Բարև ձեզ, դուք միացել եք երկրի գլխավոր թոք շոուին, ձեզ հետ կիսաբաց լուսամուտներն է։ Մենք այսօր շարունակում ենք ամփոփել արդյունքները։ Այդքան էլ երկար ժամանակ չի անցել մեր նոր եթերաշրջանի մեկնարկից, բայց արձագանքները ուղղակի ապշեցրեցին և իհարկե ուրախացրեցին կիսաբաց լուսամուտների թիմին և մեզ սատարող մարդկանց։ Եվ այսպես նայենք էկրանին հերթական անգամ տեսնելու, թե ում այց կատարեց այս անգամ մեր խմբագրությունը։ Ամուսիններ Սամվել և Նարգիս Սահակյանների մասին երբեք էլ հնարավոր չէր ասել։ Այր ու կին մի մարմին։ 2007 թվականին անտեսելով 49 տարվա ամուսնական համատեղ կյանքը, 82 ամյա Սամվելը կնոջից բաժանվելու որոշում է կայացնում, հայտարարելով. «Որդիս Վասիլը իմը չէ, կինս էլ դավաճան է»։ Ինչու է Սամվել Սահակյանը բաժանվելու ցանկություն հայտնել կնոջ դավաճանությունից միայն 44 տարի անց։ Արդյոք Նարգիզը շարունակելով տանիք կիսել Սամվելի հետ, թորշնեցնում է վերջինիս կյանքը։ Օր ծերության։ Նախկին ամուսինների պատմության բոլոր մանրամասները երկրի գլխավոր թոք շոուի տաղավարում։ Մեր հարցը բոյով զդարովի աղջիկ էր։ Պարզվեց, որ կնոջը տվածով չի բավարարվում։ Կնոջը մենք ընտանիքով, իմ աղջիկը, իմ կինը, մենք սովորական օրինակ մի կատվի չափել չէր իմ աղջիկն ուտում, օրինակ, էլի, բայց այդ աղջիկը իրան մասամբ պետք է բավարարեր, էլի։ Ահ, փաստորեն ուտելիքի վրա էին խոսում, հա, հարցին ասում էին շատ ա ուտում։ Երևի, ու մեզ չէր ասում, ոնչ կեսուրին էր ասում, ոնչ աղջիկանը, ոնչ իր ամուսնուն, ոչ էլ ինձ։ Իրան ծնողներին էր բողոքում, ծնողներն էլ գալիս էին աները խնամույն, անընդհատ կճմթում էր իմ տղին, էլ ես տղես էլ բան չէր հասկանում։ Վերջը իմ տունը քանդեցին մեր խնամույները, մի շատ աղքատ ընտանիք է, օժը տել չի բերել, ինքը տուն էլ չեն ունեցել, ես համարյա փողոցից եմ վերցրել բերել, ինքը ընդհանրապես ուրախ ազնավորություն չէր իմ կինը, հա, բայց ես նրանից ոչ մի անգամ ոչ մի բողոք չեմ լսել, մինչև ես վերջերս, մինչև իմ տղին պսակելը։ Իմ կնոջ հետ ես վերջերս, որ ես հիվանդացա, էլ ինձ տերություն չարեցին։ Կինս երես թեքեց են երեխեքն էլ ինձ ավելի շատ էին սիրում, քան իրան։ Հա, ինձ շատ էին սիրում, իրեք որ տուն էի մտնում, իրեք գալիս էին վզիցս կախվում։ Հա, ես գործից որ տունը մեկել, ամեն օր փող եմ բերել, առանց փողը ես տուն չեմ մտել։ Երեխեքս կատակոսը, պապա, բեր փողը ես կհաշվեմ։ Ես միշտ աշխատել եմ ու բերել տվել կնոջս։ Բայց ասում են կանայք ավելի խնայողաբար են վարվում, հիմա ուզում եմ հասկանամ ինչու եք դժգոհ եղել դրանից։ Մինչև մեր հարցին բերելը, մեր տունը խնայողություն չի եղել, բոլորովին։ Ամեն տարի ես ընտանիքին տարել եմ ծովը, ես ինքսել եմ գնացել, ես 8 անգամ մենակետ իմ կնգանն եմ ծովապ տարել, շատ լավ եմ ապրել։ Փաստորեն հարսը եկա, որ ամենից սկսեցիք խնայել։ Հա, հարսը, որ բերեցինք արդեն է, ուղղակի հարսին բերեցինք 89 թվին, բայց մեր տան վեճը սկսվեց այն ժամանակ, որ ես աշխատանք սկորցրել։ Ամենքին մի հատ չափալախ տվի, արա ասի ինչը խայտառակե կանոնը։ Երեքին էլ։ Հարցն ասեց, մամայի մի խփի, ինձ խփի, մի հատ էլ հարց է խփեց, ասեցի, դե որ դու ես ուզում։ Քեզ էլ խփեց։ Քեզ էլ։ Չեմ հասկանում, այդ ինչ աստիճան պիտի ջղայնացած լինես, որ դանակով կնոջդ վրա հասնես։ Այդ հարցին թողեց, կպավ ինձ իմ կինը, իբր թե ես հարցին եմ պաշտպանում, որ դու հարցին ես պաշտպանում, ես էլ որպես հիվանդ գնում եմ բժշկի գալիս եմ, բժշկը դեղա տոմս գրեց մի 10,000 դրամ էր, եկատուն ասեցի այգնիք, 10,000 դրամ է ասի բժշկը դեղա տոմս ա գրել, ասեց ապսոս չի այդ փողերը ծախսում ես, մեռնում ես մեռը էլի, մի շապատ էլ չեր անցել, մեկ էլ կնիկս
Եսո վերցրեց իմ ձեռքից փողը։ Ասա աղջի, ընդամենը մի շապ ապել չի անցել մռածար։ Չես տենում որ իրանք էին ուզում իրանց աշխատանքը ծախսել, իրանք էփ են թխել։ Աշխատողն իրանք են։ Հիմա ժամանակին մենք ենք աշխատել, իմ ել իրանք են աշխատում։ Թող իրանք ծախսեն իրանց աշխատանքը։ Դրանից հետո աղբորս տղան զանգեցի որ մահացել է։ Ինձ փող չտվեց։ Նոր այս անգամ հիշեցի, որ այն կատակ չի արել, որ դեղատոմսին փող չի տվել։ Ուրեմն ես ընկերներիցս ճարեցի, գնացի թաղմանը, բայց 45-ին նորը չտվեց։ Ես կատաղեցի ու խոհանոցի դանակ վերցրի դեպի սիրտը։ Ու դրանից հետո այս կինը գնաց միլիցիա կանչեց, սվորի մոր կանչեց, գնաց Երևանի հիվանդանոցը, մի գիշեր մնաց, եկավ, հասկանում ես, բանը սպասվել էր, որ մի փոքր վիրավորվել է։ Տտական բժշկից թուղթ բերեց, որ ես նրան սենց վնասել եմ, ավելացրած, նա ճոխացրած, իբր թե 7 սանտիմ լայնությամբ ես նրան վիրավորել եմ։ Բայց իրականում ինչքան էր եղել բացվածքը։ Ինչքան մի կաթիլ 7 կաթաց նաև կվերջաներ։ Այսինքն ոստիկանները ներկա են եղել այդ վաղտը հիվանդանոցում։ Եթե նրանք տենային, որ ինչ որ մի վերքա ուտանգավոր, անպայմանից բերման կենթարկեին։ Իրանք տեսել են ոչ մի բան չկա, թողել են գնացել 31 օր հետո նոր ինձ բժշկի տված թղթը հիմա վրա ինձ բերման ենթարկեցին։ Ինքը որևէ մի անգամ պրոբլեմ չի ունեցի, հարց չի ունեցի ամոթո մնալու իր երեխեքից։ Ամեն ատյանի դուր 10 անգամ ծեծել է։ Այդ հլա ամբողջ հանրապետությունը չի տեսի։ Չի տեսի հանրապետությունը։ Այսօր լսում է։ Իսկ այսօր ոնց գետինը չմտավ այս տեսակ ծնողը, որ ի ցույց բոլորի եկավ ներկայանում կիսաբաց լուսամուտի, որ ցույց է տալի, որ ինձ հետ սենց են վերաբերվում, ինձ սեն դու ամոթով մնացած կս քո երեխաներից, հարցը ըստ քո երեխաներն են, հարցը ինչ կանի, ինչ անի, եթե հարցը հարսի երեսից դու բողոքում ես, դու հարցը լուծի, քո տան մեջ քո հարցը լուծի։ Քաբաբի շիշը ոնց ես շուրմուր տալի, որ մի կողմը չվարի, մի կողմը հում մնա։ Խորովածը քաբաբը ամբողջ կյանքում ես քաբաբի խորովածի շիշ եմ եղել իր համար։ Ես քսեց եմ աղջի։ Հա։ Անենց խոսքերը ասել ինձ, մի հատ ինձ խփեր, երկու անգամ խփեր, ավելի լավ կտանեի ես, քաշի յուրաքանչյուր բառ։ Ես բանակում ծառայել եմ 4 տարի 6 ամիս։ Ահա։ Անտեղ հնարավոր չէր, որ այդքան տարի ես կանանց հետ չշփվեի։ Ես ընդդեմ հիվանդություն ստացա։ Տրեխոմոնաս հիվանդություն։ Եթե ինքը այսքան անամոթնա, այսքան բարերն ասեց, իրան երեխեքը պետք է լսեն, իր երեխեքի բարեկամները պետք է լսեն, իրան աղջիկները, իրան տղեն, ամոթուց գետինը պետք է մտնեն, գետինը պետք է։ Եթե ինքը այսքան անաբուրը, այսքան անամոթ, այսքան ստորա, այս հարցերը բարձրացրեց այս հանրապետության մեջ, միչև հիմի որ փակ էր, մենք մեր տունն էինք, խոսում էինք, վիճում էինք, կռվում էինք, բարշում էինք, չբավարարվեց, եկավ հասավ այդքան ազյաններից հետո, եկավ հասավ կիսաբաց լուսամուտներին, էլ ինչ կարող եմ ասեմ ես սրան, եթե իր երեխեքն էսուն արդեն գետինն են նայում, գետինն են մտնելու, ինչի համար դու ես քայլերն արեցիր, քո երեխեքին խայտարակեցիր, ամբողջ հանրապետությունը։ Դու խայտարակեցիր, թե ես այդ տավարիցավ։ Ես այնքան հոգատարամուս եմ եղել, որ ես նրան ամբողջ կյանքում անընդհատ ռեմոնտ եմ արա։ Սկզբից գլանները, հետո կուրաղը, հետո կանանց հիվանդությունը, հետո քաղցկեղը, հետո արյան անեմնյան, ամբողջ կյանքում սրան անընդհատ ձեռս մեջ եմ պահել։ Թոշակի պատմությունը, փաստաբանը, էդի կանխամտածված ձևով էդ թոշակը սկտրել տվեց։ Նա դատավորներին հաջողանալու համար ինձ պարտադրեց, ասաց, որ կպարտադրենք ես կգանա,
փոխհատուցում կվճարի։ Ինչի համար պետք է փոխհատուցի։ Ասի, էսքին փոխհատուցում որդից վճարեմ, կոպեկ փող չունի։ Փաստաբանին ասեցի։ Ասի, այդ հարցը մի անգամ եղել է։ Դատավորին հարցրել են, ասեն, կամ փոխհատուցում, կամ վճարել, կամ առանձնացնել։ Այդ բոլորը ասի խոսհասկություն եղել է։ Էլ ինչի իմար ասի, պահանջում, որ սա ինձ փոխհատուցում տա, որդից փոխհատուցում տա։ Սամվել Սահակյանին շտապեցին կոգնության օր ծերության։ Հաղորդման հյուր Խաչիկ Մարոզյանին հաջողվեց խնդիրը տեղափոխել իրավական դաշտ։ Դե իսկ մեր այս փորձագետի դեպքում կարող էինք վստահ լինել, որ հաջողությունն ապահովված էր։ Գտնվելով կիսաբաց լուսամուտներ հաղորդաշարում, որպես փորձագետներ մենք ականատես եղանք այս դեպքին։ Մենք լրիվ ուրիշ մի սցենար էինք պատկերացնում, բայց մենք տեսանք, որ Պապիկ 82-ամյա անդադ խոսում էր թոշակից, կալանքի մասին եւ մեր համար դա անհասկանալի էր, թե ինչ է կատարվել, իրականում ինչու են թոշակի վրա կալանք դրել եւ այլն։ Հետագայում, երբ որ մենք ձեռնամուխ եղանք ինչ որ մի հարցերում օգտակար լինելու, բոլոր փաստաթղթեր ուսումնասիրելուց հետո եկանք մի եզրակացության, որ իրականում փաստաբան ակնհայտ անհիմն հայցադիմում էր ներկայացրել դատարան, որը որ ոչ մի բանով հիմնավորված չէր, բնականաբար այնտեղ գումարի բռնագանձման մասին էր խոսքը եւ համաձայն օրենսդրության այդ գումարի որոշ տոկոսներ բռնագանձվում է որպես պետական տուրք։ Իսկ փաստաբանը փոխանակ դիմեր թոշակառուի համար, որպեսի պետական տուրքի վճարումը լուծվեր դատական վճռով, այսինքն չբռնագանձվեր հայցվորից, ընդամենը տարաժամկետման միջնորդություն էր ներկայացրել, որ բռնագանձվի այնուամենայնիվ, բայց վճռից հետո։ Ու բնականաբար հայցը մերժվել էր, քանի որ ակնհայտ անհիմն հայց էր, ու գումարները բավականին մեծ գումարներ, մոտ 400 000 դրամ, հարգադիր կատարման ծառայությունը փաստորեն կալանք էր դրել թոշակառուի կենսաթոշակի վրա եւ ամսը ամիս 10,000, 13,000, այսպես որը որ այս պայմաններում ես կասեմ, այս տարիքի մարդկանց համար դա երևացող գումար է եւ նա չէր կարող։ Նու լավ էր ստացվեց բոլոր բժշկական թղթերը հավաքելուց հետո, որոշ փաստաթղթավորում, երբ որ կարողացանք ապահովել, ներկայացրեցինք Հայաստանի Հանրապետության դատականակների հարկադիր կատարման ծառայություն եւ ուզում եմ նաև տեղին շնորհակալություն հայտնել այդ ծառայության ղեկավարին, Միրան Պողոսյանին, որը որ հարգեց այն փաստաթղթերը, որոնք որ ներկայացրեցինք, եւ նաև հարգելով մարդու տարիքը, այդ արգելանքը վերածվեց, որպեսզի այս տարիքում մարդը կոնե կարողանա իր թոշակը ստանալ։ Վերջապես իրեն արժանավայել ծերություն սկսեց վայելել պարոն Սահակյանը։ Շատ ծանր աշխատանք կատարել ինձ համար։ Ես շատ գոհ եմ, շատ ուրախ եմ, որ ես մարդը կարողացավ իմ բարոյական վնասը անգամ, որ այդ դատավորները ինձ բարոյական վնասը ասցրին, ամեն մի վճռից հետո ես հիվանդացել եմ, ես ուղղակի դարել եմ անտամալույց, բայց ես մարդը ինձ ներշնչեց, որ ես քեզ կոգնեմ, կիսաբաց լուսամուտներն ինձ առաջարկեցին, ասին կգնաս ընդեղ քեզ կոգնեն, ընդեղ բարի մարդիկ կան։ Ես գնացա եւ արդեն հիմա արդեն այդ պտուղները տեսնում եմ, ինքը վերականգնել է իմ թոշակը։ Ես չգիտեմ այդ տիկին անենը փաստաբանը, դա ինչքան կարող է ինքը իրան, ես չեմ կարող պատկերացնեմ այդ տեսակ փաստաբանել է լինում թե ոչ։ Ուղղակի շատ խորին շնորհակալություն եմ հայտնում ընկեր Մարոզյանին, հարկադիր գլխավոր, հարկադիր կատարող Միհրան Պողոսյանին, Շինգավետի բաժնի պետ Հակոբյանին, որ այս մարդիկ կարողացան ինձ հուսահատությունից հետ բերին։ Ընտանիքի հարաբերությունները դատարանն է մեր տունը քանդել։ Իմ կինը չէր կարող պատկերացնի, նա ինքը վիրավորվեց, նեղացավ, որ ես մի քիչ հարցին բան արեցի, պատերժք արեցի, որովհետև մեր հարցը շատ լավ աշխատող էր, լավ տնտեսուհի էր,
շատ իրան երեխեքի նամուսն ու ոնց ու ոչ չեմ կարում այնենց մի հատ գովասանական խոսք ասեմ, որ արժանի լինի, շատ դան է, էլի։ Ես ասեցի Այկնիկ, մենք ծերացել ենք, հիվանդացել ենք, արդեն թողենք մեր տղեր, մեր հարսը արդեն ամեն ինչ բանանեն, 4 երեխա ունեն, մեծ ընտանիք են վերջապես, էլի։ Բայց կնիկս մի քիչ վիրավոր ոչ դադի տվով անշարժ գույքը դատավորը կիզեց, անգամ չհարցրեց ախր այդ տարիքի ոտներդ գերեզմանին արդեն, ինչ ա գժվել է։ Ինչ վերաբերում ա սրա հետագա ընթացքին, չգիտեմ, դեռ չեմ որոշել, մոտավորապես 170,000 արդեն իսկ բռնագանձել են այս մարդուց, ինչպես վարվել այս գումարների հետ, որպես իրավաբաններ, փաստաբաններ մտածում ենք, ներկայացնենք դատական հայց մեղավոր կողմից բռնագանձելու համար։ Նման նախադեպեր իհարկե դեռ Հայաստանում մենք չունենք, բայց նոր նախադեպեր ստեղծելու համար մենք դժվարություններ մենք չենք քաշում, փորձենք, որպեսզի իր 100 կորցրած 170,000-ը գոնե մեղավորից, որ օրենքը կճանաչի մեղավոր, նրանից բռնագանձի, ոչ թե այս պապիկից։ Համենայն դեպս ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել կիսաբաց լուսամուտներին, որ ահագին շփվում եմ, ես ամեն օր համոզվում եմ, որ մարդկանց համար շատ օգտակար, նամանավանդ նեղվածների, սոցիալապես անապահով մարդկանց համար շատ օգտակար մի հաղորդաշար է, իսկ ասեի ծառայություն է, որը որ կանաց ճանապարհ։ Ցավոք, ընտանիքում կնոջ հետ հարաբերությունները այդպես էլ հարթել չհաջողվեց, բայց դե փոփոխությունների ծայրը երևաց։ Միգուցե ժամանակի ընթացքում ամուսնական զույգը կվերականգնի երջանկությունը, առավել ևս այն դեպքում, երբ պարոն Սամվելն արդեն կարող է կնոջ սիրտը գրավելու համար շռայլ քայլերի դիմել։ Մեր տաղավարում երբևէ բարձրացած յուրաքանչյուր խնդիր աննկատ չի մնում։ Այստեղ լուծվում են, այստեղից դուրս են գալիս մարդիկ, իհարկե խնդրին որոշակի լուծում ունենալով։ Հարյուրավոր մարդկային ճակատագրեր, տասնյակ օդում կախված հարցեր, որոնք երկար ժամանակ փնտրում էին լուծման տարբերակները, այս ամենն արդեն անցյալում է։ Կիսաբաց լուսամուտներ, հայկական հեռուստատեսության TV1 Talk Show։ Մենք հրավիրում ենք բոլորին մասնակցել նկարահանումներին ու դառնալ ծրագրի գլխավոր հերոսը։ Ցանկացած հարց ունի պատասխան, մենք կօգնենք ձեզ գտնել համապատասխան լուծումներ։ Դուք մենակ չեք։ Զանգահարեք մեզ 093 կամ 096 49 33 17 և 060 50 33 17։ Հետևեք կիսաբաց լուսամուտներին համացանցում, միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում, գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Կիսաբաց լուսամուտների այսօրվա ամփոփիչ հերթական թողարկման ընթացքում կրկին մարդկային ճակատագրերը ուշադրության կենտրոնում են։ Ես հիշեցնում եմ ձեզ այն մասին, որ գործում է Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը։ Այն ուղղված է ի բարօրության այն բոլոր ընտանիքների, որոնք կարիքի մեջ են եւ հայտնվում են Կիսաբաց լուսամուտներից ներս։ Մենք շարունակում ենք մեր պատմությունները։ Ուր տարան Կիսաբաց լուսամուտներին հերթական ճանապարհները։ Մենք չենք ճանաչում խոչընդոտ եւ իհարկե չենք վարանում որևէ խնդրի առաջ։ Մենք շարժվում ենք առաջ միայն ձեր օգնությամբ։ Կրկին պատմություն եւ կրկին լուսավոր ավարտ։ 7 երեխաների մայր Զիրավարդ Ղուլյանի հոգսերը շատ են ու բազմաբնույթ։ Փոքրիկ կիսախարխուլ տնակ ու 7 երեխա, որոնց համար սնունդ ու հագուստ գտնելն արդեն մեծ խնդիր է այս ընտանիքի համար։ Տնակային պայմանները քիչ էին անբարենպաստ, ամռանն էլ օծերի մի ընտանիք որոշում է բույն դնել նրանց տանիքի տակ ու ձագեր հանել։ Արդյունքում ողջ տնակը տակնու վրա է արվում եւ անհնար է դառնում այն նախկին տեսքին բերելը։ Անձրևային եղանակին տան մեջ լճեր են գոյանում, իսկ լուսամուտների բացակա ապակիներից քամին անարգել ելումուտ է անում։ Կյանքի դժվարությունները Զիրավարդ Ղուլյանին ու նրա ընտանիքին երկրի գլխավոր թոքշոուի տաղավար են բերել։ Գերության մեջ Կիսաբաց լուսամուտներից ներս։ Իմ այսօրվա դրությունով ես էլ 40 տարեկան չկան, բայց իմ մազերս տեսնում եք, որ սիպտակը է 5 ու կես տարվա մեջ է դա լրիվ։ Ես 18 տարեկան երեխա եմ եղել, որ կարացել եմ այդ ինչ ծանրությունը տեսել եմ, ես այդ վախտը տեսել եմ։ Ինչ էր տեղի ունենում
թուրքական ադրբեջանական հարավոր ժամը 6-ից ցեցելով մեզի տանում էին դուպինկի տակ ցեցելով գործին աշխատացնում էին դրանից հետո էլ ժամը 12-ը գիշերը մտցնում էին նորից կամերա մեր բոլոր հայերին որով այդքան մարդիկ են ինչ աշխատանք էին ստիպում ադրբեջացիները անել տարբեր ձևի աշխատանքը տարբեր ձևի դաժե ես այդ ասում ես որ ախբորս հետ եմ էլ եղել այնտեղ այգել է այն ժամանակը, որ ախպերս ինտերնա այս բասկատորի չափը իմ քարը մեջքին դրել են, որ ես 100 մետր զորով շալակել եմ։ Ցանոթացանք այդ աներզակս հետ, մի օր էլ աներզակս ասեց հարի մերտու։ Դե գնացի իրանց տուն, տեսար այդ աղջիկն, տեսար ասի, վրամու աներզակս ասեց ու ոնց ուզում ես արա, քուրդ պիտի տանեմ։ Ասում արկանցակի տենց բան չանես, գլուխդ կջարդեմ, ասա դե փորձի։ Աներձակս մի երկու ամիսով գնում է Ռուսաստան, ես այնտեղից էլ այդ արդեն քուրը։ Չէ, կավ գլուխը չջարդեց ոնց որ խոսքը էր տվել։ Չէ, դա արդեն երեխա ունեց։ Համ էլ տղամարդուց էլ մի քիչ կախված էլի, եթե տենակ լեզվից ջարդիկը, բայց ես այդ վաղտի ոչ էլ հայերեն էի իմանում։ Ռուսերեն մի երկու բառ ասում էի, էտը։ Էտը քինս էլ խոսալը չգիտի, բայց հասկանում է ռուսերեն, էլի։ Այդտեն դե Զոնկաչի սպիրիվոդ էր անում, դրա համար էլ ինչ ուզում է ասի, չի ուզում ասի։ Հետաքրքիր ընտանիք եք եղել։ Դեռ ամենասկզբից նույնիսկ իրար լեզու չեք հասկացել։ Կինես ռուսերեն հասկանում եմ, բայց ես հայերեն չեմ էլ հասկացի։ Ես ամենակարևորը որ չի խոսել, եթե ընդհանրապես որ խնդիրներ չեն եղել, դրանից է եղել։ Հասկացել եմ, բայց չի կարացե ասի ինչ որ մի բան։ Դե գիտեք ոնց աշկուղունկով, ես մեկ աշկուղունկով եմ անում։ Մի քիչ ես էի հասկանում, հետո մամաս էլ մի քիչ թարգմանամ ու ամենաշատը եղբայրս։ Ահա։ Եղբայրս էր ասում, այ չես հասկանում, ինչի ասում, արի ես կողքս նստի, հասկացնեմ, բացատրեմ։ Իսկ եղբայրս մի քիչ հանակ չի երել, որ ինքը ռուսերեն ուշ բաներ ասում, եղբայրս ուշ բաներ հասկացնում ինձ։ Ինչ էր թարգմանում, այն ինչ որ ձեռք է տալիս ձեզ, թե այն ինչ որ ձեռք է տալիս այն ու ամենայնիվ եղբորը։ Մեկ-մեկ այն ինչ որ ձեռքը տալի ամինը եղբորը, էլի։ Նինային սկսեցին հաջորդել մյուս ճուտիկները, որոնք ծնվեցին ձեր ընտանիքում։ Դե գիտ, հաջորդ ճուտիկից հետո էլ արդեն լույսերը սանջատել են։ Եվ ինչ է որըս չեն միացրել։ Չէ, լույսերը միացրել են, դե արդեն չի բավջի ես երեխա շատ եմ սիրում։ Ահա։ Դե եթե դուք ունեք 7 երեխա, դա արդեն հասկանալի է, թե որքան եք սիրում։ Հիմա երկուսը դեկանի դրանք մեծացել են, այդ մեծ երեխեքես, համը իրանք չեն ուզում այդ անգիշերոցիկ, մեծ երեխեքն է։ Բայց կարողանում եք պահել այդ երեխաներին։ Հա, մեծերը լավ պահում են, բայց իմ աղջիկ ունեմ, որը աշխարը երևի չի ունի, աղջիկս էլ է պահում մեկ-մեկ մեզի, էլի ես գլուխ կոալու բան չունեմ, շատ խելացի աղջիկ ունեմ ես։ Ինչ նկատի ունեք աղջիկն է պահում ասելով 15 տարեկան աղջիկը ինքն է իր մորը շատ օգնում։ Հասուն աղջիկա, որը ուզում է լողանա, բոլորս դուս են գալի։ Տուալետ չկա, գնում ենք եղբորս տուալետ, դից գալի, նոր բան ենք անում։ Ինչ գանգատներ ունի երեխան։ Երեխան կարող է բնականաբար արկանցակի իրան առանձնանում է։ Ոչ մեկի հետ չի խաղում, տենց ինքն է իրան առանձնանումը, վնասդաբար օրինակ ուտումը, միշտ սոված է երեխը, միշտ։ Կարող է մեր տունը մի հատ մարդ գա, իմը արկանցակի իրան սկսի լացելը, որ ուտումը չի զգում, որ ինչքան է ուտում, հետո սկսում է վատանալը։ Այդ խնդիրները տարել ենք հիվանդանոց, են արաբկիր հիվանդանոցը սաղ ստուգել ենք, մենակ ասել են ուղիղի խնդիրն են, դե ուղիղի խնդիրն էլ դե կան էտ երեխին անվճարը, բայց ասում են ուղիղի խնդիրները վճարով է, էտի չենք կարա բան անենք, ես չեմ իմանում։ Հա, նկատի ունեք հետազոտությունները, որոնք պիտի հաջորդեին դրան, այլևս անվճար չէին և դուք ձեզ ինքներ թույլ տալ չէիք կարող ուղղակի օրեն։ Իրեն հասնում է անվճար բժշկական օգնություն, բայց ես նաև խորհուրդ կտամ,
որ եթե ժամանակ ունենաք, եւ ոչ ինձ թվում է երեխայի համար մի ժամանակ կգտնվի, կամ մաման կամ քույրիկը, եթե դուք աշխատում եք, բերեք մեզ մոտ մեր կլինիկա, մենք կարողանանք եւ հետազոտել, ոչ միայն փոքրիկին, այլ կարող եք բերել բոլորին, մենք կհետազոտենք, կկողմնորոշվենք, եթե պետք է մասնագետ կհրավիրենք, եթե պետք է նույնիսկ ինչով կարող ենք մենք ձեզ օգնել, որպեսզի դուրս գաք այդ ծանր վիճակից։ Իսկ մեր կենտրոնի կողմից մենք անպայման կայցելենք ձեզ եւ իհարկե մեր օգնությունը ձեր ծանր վիճակում։ Հաջորդ կանգառը՝ Բյուրեղավան։ Գերությունից հետո գերության մեջ հայտնված Վլադիմիր Ավանեսովի ընտանիքը շատ փորձությունների էր ենթարկվել։ Բոլորս ապշած էինք տաղավարում նրանց տնային պայմաններին ծանոթանալիս, տնակ, որտեղ երեխաներն ապրում էին օցերից սարսափահար, 7 երեխա, որոնք ապրում էին օրվա հացով, եթե իհարկե հաջողվում էր այն հայթայթել։ Չհանդիպեցինք ցավոք ընտանիքի հորը, ով չնայած իր կյանքում հանդիպած բոլոր դաժան փորձություններին, միայն ու միայն կոպվել էր ու իր երեխաների աչքերում տեսնելով միակ երջանկությունը ավելի էր ամրանում։ Չափազանց պարզ ամուսիններ, որոնք երջանիկ էին անգամ այն դեպքում, երբ իրար բացարձակ չէին հասկանում, բարիս բուն իմաստով։ 7 երեխա, որոնց ուրախությունն այդ օրը անսահման էր։ Մենք այցելել էինք նրանց այս անգամ եւ ոչ մենակ, այլ Լուսինկա դիզայն ստուդիայի աշխատակիցների եւ Մելտոնյանների ընտանիքի հետ։ Տարել էինք հնարավորինս ամեն ինչ՝ հագուստ, սնունդ եւ ամենակարևորը, այն ինչ վաղուց սպասում էին երեխաները՝ համակարգիչ։ Հրցացուփ տեսա, շատ հավանեցին։ Որոշեցինք աղբերերով ընտանիքին օգնել։ Համ շատ էին, համ մեկը մյուսից շատ լավ երեխեք էին։ Մենք բոլորս եղբայրներով հավաքվեցինք, որոշեցինք, որ օգնենք, էտա։ Սանուլի, Սանասարի ինքը կազմակերպեց, որոշեց, որ պետք է օգնենք ընտանիքին։ Մենք էլ ասա իր ասածը ընդունեցինք եւ պատրաստ ենք օգնելու։ Մենք միշտ պատրաստ ենք, էլի, ասենք ձեր բաներ։ Ամենից շնորհակալ ենք ձեր հերոստանգերությանը։ Ընտանիքին տեսանք, հովանավորում ենք ձեր հաղորդումը, շատ ուրախ ենք, որ այսպիսի գործ եք անում, կոչ ենք անում, որ ինչքան բարի մարդիկ կան, թող միանան, իրանք էլ օգնեն։ Այսօր մենք ընտանիքին որքանով որ կարողացել ենք, բերել ենք հագուստ, սնունդ, համակարգիչ, կարևոր ամենակարևորը, որ իրենք էլ գոնե շատ ենք ուզում, որ այսօրվա նման շատ օրեր ուրախ իրանք ունենան ու հիշեն, ու այս անցած օրերը լինի վերջինը, առաջ գնան ուրախ, հույսը չկորցնեն, հատկապես այն 13 տարեկան աղջիկը, որ հիշում են փոքրերը վազում էին իրան մոտ, չէ՞, ամենաշատը իրան այս համակարգիչը, որ ավելի շատ բաներ սովորեցնի փոքրերին։ Գնացել էինք այնտեղ տոնական դրամադրությամբ, տորթով և փուչիկներով։ Անսպասելի է ձեր գալը, ուրախությունից շատ չկա, սահման չկա։ Ես ձեզնից շատ շնորհակալ եմ, որ իմ երեխաները այսքան ուրախացան։ Առաջի զանգահարողը ես եմ եղել, մեծ հույսերով, մեծ անկալիքներով, որ իրոք ինչ-որ մի լույս բացվելու է ինձ համար։ Էսի մի հատ հրաշալի ծրագիր էր, որ բացվեց, ու ամեն անգամ սես նայելով երբեք ու սա չէ ելում։ Ասում էի պիտի զանգեմ, պիտի զանգեմ, միշտ ասում էի, չէ, ասում էի պիտի զանգեմ, որովհետև իրանք անտարբեր չեն լինի, իրանք ձեզ չեն ատեսի։ Ճիշտ է, կարող է քաղաքապետի հնարավորության չափ արել, է հնարավորության չափ, չնչին գումարով, բայց ձեր նման սենց, ինչ ասեմ, շնորհակալ եմ, Աստված ձեզ պահապան։ Սպասել չեր տվել նաև Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնի գումարային օգնությունը։ Ավելին, այն եղել էր հենց տաղավարում և ծառայելու էր տանիքի վերանորոգման համար։ Տաղավարում հենց հաղորդումից հետո, ամիջապես հետո, իրանց տվել են կլորի գումար, որ էտի հատկացվի ամիջապես, բան, տանիքի համար, մեկ է պատուհաների համար։ Ճիշտ է, այսօր ամուսինը ժամանակ չունի, գումարը արդեն տված է, որ մատիրալը պետք է առնեն, բերեն, տված է, էտի անտեսված չի։ Անպայման, ինչ նպատակով տվել են, այդ նպատակի համար ծառայել է։ Իդեպ կենտրոնի տնօրեն Տիկին Վահանյանը առաջարկեց նաև բժշկական օգնություն բոլոր 7 երեխաներին։
Դե իսկ հաղորդման հերարցակումից հետո զանգ ստացանք Հայաստանի Հանրապետության գլխավոր նեյրովիրաբուժ Երևանի Երեբունի բժշկական կենտրոնի նեյրոլոգիայի եւ նեյրովիրաբուժության բաժնի ղեկավար պրոֆեսոր Մամիկոն Եղունյանից, ով պատրաստակամություն հայտնեց տրամադրել անվճար բուժօգնություն փոքրիկ Էմիլիային։ Շատ շնորհակալ եմ բոլորից, որ անչափ ինձ օգնեցին երեխայիս համար, որ խոսացին, որ կտան անվճարը բուժեն, ծնողի համար դա ամենամեծ կարևոր բանն է, առաջին երեխաները, հետո մնացածը։ Հեռացանք այստեղից վստահ, որ ճանապարհները մեզ հաստատ հետ բերելու են։ Դուք դիտում եք երկրի գլխավոր թոքշոուն, մենք էլ մեր հերթին, ինչպես եւ միշտ, հաշվետու ենք ձեր առաջ, ինչ ենք արել ձեր միջոցով։ Կշարունակենք մի քանի րոպեից հեռու չգնաք։ Դուք դիտում եք երկրի գլխավոր թոքշոուն, կիսաբաց լուսամուտներն այսօր հերթական անգամ ամփոփում է արդյունքները, արդյունքներ, որոնք գրանցել ենք ձեզ հետ միասին։ Հիշեցնում եմ կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի գոյության մասին, այն ուղղված է բոլոր այն ընտանիքներին, որոնք կարիքի մեջ են եւ հայտնվել են կիսաբաց լուսամուտներից ներս։ Հիշեք, որ ձեր ուղարկած յուրաքանչյուր լուման միշտ հասնում է հասիատիրոջը եւ մենք հետեւում ենք, որ այն ծառայի ճիշտ նպատակին։ Յուրաքանչյուր մարդ ստեղծված է հասարակության մեջ լինելու համար եւ երևի թե իրավունք ունի մենակ եւ մեկուսացված ապրելու, եթե իհարկե դա նրա ստերեոտիպները չեն։ Կիսաբաց լուսամուտները որոնում է երկուսին, ովքեր մեկը կարող է օգնել, մյուսն էլ օգնության կարիք ունի։ Մենք շարունակում ենք բացահայտումները եւ ներկայացնում ձեր ուշադրությանը։ Մայրիկը երբ հեռացավ կյանքից։ Մայրիկս մահացել է 1996 թվականի դեկտեմբերի 24-ին մահացավ։ Քույրիկս փոքր էր այդ ժամանակ, խնամակալությունը վերցրեց ինձ վրա, որպեսի մայրիկիս այդ, որ ինքը նպաստ էր ստանում, այդ ես ստանայի, որպեսի կարողանա իրան խնամել։ Հետո քույրիկս սկսեց անկառավարելի դառնալ։ Իմ երեխայի հայրը, ես ուղղակի դա չեմ ուզում պատասխանեմ, որովհետև նա ընտանիք ունի, ես չէի ուզենա, որ իր ընտանիքը խախտվեր։ Դրա համար ես… Այսինքն կապվել եք ամուսնացած տղամարդու հետ։ Այո, ես չեմ իմացել, սկզբից չեմ իմացել, որ ինքը ամուսնացած է, նա էլ ինքն նման դրսում էր ապրում, նա չասեց, որ ինքը ընտանիք ունի, ես էլ առանց իմանալու կապնվեց իր հետ եւ ունեցա իմ բալիկին, ինչի համար շնորհակալ եմ իրեն եւ ես իր անունը չեմ կարող տալ։ Ինքը գիտի, որ ունի աղջիկ, ուստի որը մեծանում է։ Չէ, չգիտի, չեմ էլ ուզում իմանա, որովհետեւ իր ընտանիքին կարող է խնդրդոտ լինի։ Քույրիկս տունը վաճառելով ինձ ասեց, որ Կարնե ջան, արիս դե տունը վաճառեն, գնանք ուրիշ դե տուն կառնենք։ Ինձ խափեց, տունը վաճառեց, մենք էլ մնացինք դուրս։ Եվ այսպես տուն, որը գտնվում էր Շենգավիթում, այո, որտեղ վաճառվում է, միասին գնացել ենք Մետաքս գործարանի հանրակացարան, այնտեղ մի կնոջ հետ պայմանավորվել ենք, որ մենք այստեղ պետք է վաճառենք բնակարանը, հաջորդը գնենք։ Քանի որ քույրիկս գնացինք նոտար, ստորագրեցինք, փողը վերցրեցինք, որ պիտի գնայինք, գնաց 2-3 հորով կորեց, չկար։ Հետո ես գնացի հանրակացարան իրան փնտրելու, ինձ ասեցին, որ Լիանան գնացել է։ Ես ինքս տարիներ շարունակ հիշում եմ Կարինեին փոքր երեխայով դրսում, մի անգամ նույնիսկ դեկին Կարինեն գալով կիսաբաց լուսամուտներ հիշեց այդ պատմությունը, թե ինչպես ենք մենք գիշեր ժամը ուշ ժամի հանդիպել, երբ ես տեսա, որ երեխան ժամը գիշերը մոտավորապես 2-ի սահմաններում վաճառում էր ծաղիկ հյուսիսային պողոտայում։ Հիշում եք դիկին կանեդուկ եք ինչի՞ շեցել։ Այո, ես չեմ շխտում, քանի որ դա էր մեր միակ միջոցը ապրելու։ Տվել եմ, որպեսզի իմ երեխան գիտելիք ունենա, որևէսի իմ երեխան մարդ դառնա։ Հա, ես եմ լավ չեմ, ես եմ անգրագետ, բայց իմ երեխան… Երեխան ունի խնդիրներ։ Այո, երեխան ունի մտավոր խնդիրներ, ես երեխային տեսել եմ, նոր եմ Կարինեին ընդհառաչել ու ասել, կարող ես զուգաս այս դպրոցը, երեխայիդ վերես այս դպրոցը, ավելի ճիշտ։ Ես խոսել եմ նախարարության վարչության պետի հետ, նա ընդամենը պատմել եմ ձեր իրավիճակը, նա ընդամենը ասեց, փաստաթուղթ է պետք, որը պետք է փաստի, որ նա երեխայի մայրն է, ընդամենը։ Տիկին Անտոնյան, ես մի բանում եմ համոզված, որ տիկին Կարինեն նախարարի դուր կմտնի ձեր ձեռքը բռնած։ Գիտես բանաստեղծություն։
չգիտես բանաստեղծություն։ Բա գուցե կա քո սիրելի երգը։ Արամեն հիմա համոզված եմ շատ ուրախացավ բոլորից ավելի, որ դու իրեն եւս մեկ անգամ հիշատակեցիր եթերում։ Արամեի ո՞ր երգն ես սիրում։ Եմ ասում եմ նա մատմի համբուր։ Կարինե Գալոյանի անձնագրի ու երեխայի կրթության հարցը լուծվեց հաղորդումից կարճ ժամանակ անց։ Հաղորդման հյուրը փորձագետ Կարինե Անտոնյանը անմիջապես ձեռնամուխ եղավ հարցին հրատապ լուծում տալուն։ Ուրեմն նախ եւ առաջ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Կիսաբաց լուսամուտներին, որ իրենք նման խնդիրներ են բարձրացնում եւ երեխաները մեծ օգուտ են ստանում։ Այո, վերցնենք փոքրիկ Լավրայի խնդիրը, որը նորից ձեր հյուրն էին։ Երեխան, ինչքան գիտեք, դուք եք ծանոթ, որ գիշերները ծաղիկ էր վաճառում, մայրը քնելու տեղ չուներ, երեխան էլ հիմա 7 տարեկան արդեն դարձել եւ չէր կարողանում ուսման գնալ։ Հիմա խնդիր կա հատուկ դպրոցները, սիրում են երեխաները իրենց մոտ վերցնեն, բայց այդ երեխան ոչ մի առատ չունի, ինքը լրիվ առողջ նորմալ երեխա է։ Դիմեցինք, խնդրեցինք շատերին, կարողացանք այդ երեխային ուղարկել այդ խնամքի կենտրոն։ Օգնեց թաղապետարանը, ինչով օգնեց, դե զանգահարեցինք, համագործակցություն կա, խոսեցինք, իրենք ասին խնդիր չկա, մենք միձևի կարողանանք այդ հարցը լուծենք եւ իհարկե 20 օրվա ընթացքում, դա մի անգամից չեղավ, մոտ 20-25 օրվա ընթացքում նոր երեխան կարողացավ հաճախել դպրոց։ Կարևորը հիմա մենք հանգիստ ենք, որ երեխան խնամքի կենտրոնում, այնքանով ա, որ երեխան դրսում չի, ունի քնելու տեղ, ունի իր մի կտոր ուտելիքը, տաք է երեխայի համար, դպրոց է հաճախում եւ ոչ ծնողից է զրկված ոչ էլ, մոր հետ հանդիպում է եւ ինձում է շատ երջանիկ ու լավ այր անցկում։ Նույն Կարինեն է մայրը զանգահարեցի, շնորհակալությունը հայտնեց, ես էլ ասեցի, որ դուք զանգահարեք, շնորհակալություն հայտնեք Կիսաբաց լուսամուտներին։ Այ իրենք երբ որ գալիս են քաղաքացիները մերոնք, ովքեր ունեն խնդիրներ, իրենք ունեն այդ հնարավորությունը լինել Կիսաբաց լուսամուտներում, թող իրենք օգտագործեն դա, օգտագործեն, ասենք, հոգեբանների միջոցով, օգտագործեն իրավաբանների միջոցով եւ կարողանան անվճար իրենց հարցերը լուծելու։ Դա կլինի դատական process, դա կլինի այնտեղ սոցիալական հարց եւ այլ։ Շատեր ասում են, որ դա շոու է, հիմա երևի շոու է, դա էլ է շոու, բայց այդ շոուն ձեր օգուտ է բերում։ Կիսաբաց լուսամուտները շարունակում է իր հերոսների հետքերով շարժվել քաղաքի տարբեր մասերում, եւ մենք գտնվում ենք այս պահին Զատիկ մանկատանը, իսկ ավելի կոնկրետ Զատիկ մանկատանը Կից դպրոցում, որտեղ մեր հերոսներից մեկն է Տիկին Կարինեի դուստրը Լաուրան, մենք նրանց հիշում ենք Մարտավարի ապրելու բանաձևը թեմայից, ՄԱՊ կրճատ այդպես էինք վերնագրել թեման։ Դե ինչ, իմ դիմաց անմիջապես գտնվում է շենքը, ուր մենք ուղևորվում ենք, ընդամենը մի քանի վայրկյանից ծանոթանանք նրանց։ Բարև ձեզ, Նախշուն։ Փոխտնօրենը հաստատության չհասցրեցի նույնիսկ ներկայացնել, Տիկին Ամիրյանը։ Նախշուն, ես ձեզ պիտի խնդրեմ ինձ նկարագրել, պատմել են իրավիճակը, թե ոնց է այս պահին Լաուրան, եթե առաջանանք, հա, գիտեմ այնտեղ է։ Ահա։ Սկսեմ նրանից, թե ինչ վիճակում տեղափոխվեց Լաուրան ձեզ մոտ։ Հարցս ունի նաև իր ենթատեքստը, որովհետև եթերում, ինչպես հիշում եք, մենք ասացինք, որ երեխան հատուկ հաստատությունում է գտնվում եւ ժամանակի ընթացքում գնահատման կենտրոնը պիտի տար նրա ուսման, արդյոք պետք է հատուկ պայմաններում դա կազմակերպվի, թե սովորական դպրոցում։
Այո, ճիշտ է, ուրեմն երեխան մեզ մոտ եկավ, իրեն ուղորդեցին մեր քաղաքապետարին, Երևանի քաղաքապետարին, երեխաների իրավունքների պաշտպանության բաժնից, գրության, որպեսզի նա ապաստանվի մեր ժամանակավոր շուրջօրյա խնամքի ծառայությունում, ու մեզ տեղեկացրեցին, որ կիսաբաց լուսամուտներ հաղորդմանը նա նկարահանվել է ու վերենհանվել արդեն ձեր նշած խնդիրները, ու անհրաժեշտ էր առաջին հերթին կապվել նախ գնահատման կենտրոնի հետ և տեղեկանալ, արդյոք երեխայի մոտ գնահատվել է կարիք, անհրաժեշտություն կա, որպեսզի երեխան ներառվի ներառական դպրոցում։ Ուրեմն կապ հաստատեցինք գնահատման կենտրոնի հենց սոցաշխատողի, սոցմանկավարժի հետ, նա նշեց, որ այո, երեխան անցել է մեզ մոտ գնահատում ու կարիք չի սահմանվել, այսինքն երեխային պետք չէ ներառական դպրոցում տեղավորել։ Երեխան արդեն հոկտեմբերի 3-ից գտնվում է մեզ մոտ, ապաստանվել է մեզ մոտ, մայրը հաճախում է շաբաթը մեկ անգամ իր ոչ աշխատանքային ժամերին մեզ մոտ տեսակցելու երեխային, երբեն տանում է տուն, իր մոտ պահելու, նոր երկուշաբթի օրը բերում է։ Մայրը հիմա ներկայիս պահին էլի աշխատում է, չնայած էլի ապրում է վարձով բնակարանում, երեխան չունի ինչ-որ վարքային խնդիրներ, հոգեբանական առանձնացված հիմնախնդիրներ չունի, լավ ընդունակություններ ունի, մեր մանկավարժն էլ տակը վկայի։ Շատ լավ, եթե չեմ սխալվում, հենց այս դրան ետևում է գտնվում։ Լավ, դեռ կարող էլ տեսնել։ Ընդամենը մի քանի վարկյան ու մենք կծանոթանանք այն աղջկան, իսկ ավելի կոնկրետ կվերհիշենք գեղեցկուհուն, Լաուրային, ով ինչպես հիշում եք մեր տաղավարում երգում էր Արամեի երգերից մեկը, ու իզուր չէ, որ հիշեցի նաև այդ փաստը, Արամեն նրան նվերներ է ուղարկել ձեր։ Այս պատրաստվում ես, ինչպես հասկանում եմ, նոր տարվան, այստեղ գրված է Merry Christmas, տոնածառներ, և ինչպես ես քեզ զգում? Շատ լավ։ Շատ լավ ես, գեղեցկացել ես, թարմացել ես, թուշիկները դեռ են լցվել մի քիչ։ Ո՞նք ես մոտ տաղավարում, ինչ երկեր երկում։ Արամեի երգը։ Արամեի երգն է իր երգում, ո՞ր երգն է իր երգում, հիշում։ Մի հապույս, մի տղրի դու իզուր։ Գիտես, Արամեն ընդամենը մի քանի րոպե հետո, եթերից հետո, կապվեց ինձ հետ, ասեց իրականում տխրելու առիթ չկա, ու բացի նրանից, որ կապվեց ինձ հետ, քեզ նվերներ ա ուղարկել, որոշեցի գամ քեզ տեսնեմ, համել այդ նվերները տամ, դե արի գնանք ենտեղ ա դրված նվերներ, քանդենք, հասկանանք։ Իսկական հրեշտակ ոնց որ լինես, մա Արամեին էլ գիտես ինչ կարող ես բարևել, որովհետև հիմա համոզված է, որ ինքը քեզ տեսնում ա, ոնց որ անցած անգամ, բան ունես ասելու իրեն։ Արամեն գնել է, իդեպ ինքն է հենց առեք։ Գնացել էր, ինքը ընտրել էր քեզ, ու մնացածը, մի քանի ևս կարևոր բան, որոշեցին երկու տակ վերարկու դու պիտի ունենաս։
Բայց ինչպես ասում են, եկել էինք այցի, տեսնենք ճուտոն ոնց է իրեն զգում։ Շատ ուրախ ենք հետևողական աշխատանքի համար։ Մենք էլ ուզում ենք, որ բարի պտուղներ մենք էլ տանք։ Ինչպես ասում են, ուսուսի տված, մենք հաստատ մեծ գործեր կկարողանանք անել։ Ես արդեն հասցրեցի սոց աշխատողի հետ 2-3 հարցի պատասխան գտնել։ Դուք դասյարակչուհին եք, եթե կարելի է լրացումներ եւ Լաուրայի այսօրվա վիճակի մասին մի քիչ տեղեկություն մեզ։ Լաուրան հոկտեմբերի 5-ից գտնվում է մեր խնամքի կենտրոնում, շատ խաղաղ երեխա է, հանգիստ, երբեք չես տեսնի, որ փոքրիկներին նեղացնի։ Մեծերն էլ շատ գոհ են աշխատողները երեխայից, խաղաղ երեխա է, ընդունակ, իրեն հետ տարբեր աշխատանքներ ենք կատարում, աշխատելով բացահայտել իր ընդունակությունները։ Բավականին լավ արդյունքներ ակնկալում ենք, նկատվում են, շատ սիրում ենք իրեն։ Կա արդեն, չգիտեմ, նշմարվող հետաքրքրություններ նրա մոտ, ինչ ուղով է շարունակելու Կարենեն, գուցե կա արդեն նշմարվող հետաքրքրություն, հա։ Ցանկանում է դպրոց հաճախել եւ շատ ողջունելի, որ մենք իրեն հետ էլ աշխատանքներ ենք կատարում դպրոց ուղղորդելու։ Բավականին լավ է։ Դե ձեզ ինչպես ասում են, հանգիստ աշխատանք երեխաների հետ հեշտ չէ։ Արդեն հաստրել եմ համոզվել։ Ձեզ առողջություն, որպեսզի կարողանաք շարունակել ձեր գործը։ Բարևորի, շնորհակալություն ձեզ էլ ձեր ամենացորտ աշխատանքի համար։ Իսկ մենք արդեն քո հետ մի քիչ հետո կհանդիպենք։ Ինչ մի ինչ որ ժամանակ անցնի նորից կգամ։ Հա՞։ Լավ։ Տեսեք մի ձեռքս։ Ես գնացի։ Լավ մնա։ Կհանդիպենք։ Ցտեսեց։ Մենք հետամուտ ենք այն բոլոր պատմություններին, որոնք հայտնվել են այս տաղավարում։ Կիսաբաց լուսամուտները հետևում է այստեղ հայտնված յուրաքանչյուր ընտանիքի անդամի ճակատագրին։ Մենք պատրաստ ենք ձեզ հետ միասին պայքարելու յուրաքանչյուր խնդրի առաջ։ Մենք սպասում ենք ձեր արձագանքներին այսօր այսքանը, վաղը մենք ապոպում ենք վերջին օրը եւ իհարկե փորձում հասկանալ, ինչ տվեց նոր եթերաշրջանը կիսաբաց լուսամուտների հեռուստադիտողին։ Իսկ դուք առողջ ու երջանիկ ապրեք, կհանդիպենք, ցտեսություն։